Հիսուս հրաշագերտների հետ շրջում էր քաղաքից քաղաք, գյուղից գյուղ, օգնում հուսալքվածներին ու հիվանդներին, սրուցում էր մարդկանց հետ և ցույց տալիս նրանց երջանիկ և ուրախ լինելու ճանապարհը։ Մաքսավորներից էլ շատերն էին գալիս Հիսուսի մոտ լսելու նրա քարոզները։ Սակայն փարիսացիներին և օրենսգետներին դուր չէր գալիս, որ Հիսուս այդքան մեծ ժողովրդականություն է վայելում, նրանք խանդով ու նախանձով էին լցվում և տրտնջում էին, ինչու այս մարդը ընդունում մեղավորներին և ճաշում նրանց հետ։ Հիսուս լսում է նրանց բողոքը և որպեսի բացատրի, թե ինչու ինքը երեսը չի շրջում մեղավորներից, պատմում է կորած դրամի մասին առակը։ Մեկին 10 արծաթ դրամ ուներ, մի օր երեկոյան հարշվում է և նկատում, որ մի արծաթադրամը կորել է։ Կինը շատ է տխրում, սակայն առանց ուսահատվելու վեր է կենում վառում ճրակը և սկսում փնտրել կորած դրամը։ Հետո վերցնում է ավելը և սկսում ավնել տանանկյունները և հանկարծ գտնում է կորցրած դրամը։ Ուրախանում է կինը, կանչում է իր բարեկամներին, հարևաններին, սեղան գցում բոլորի համար։ Երջանիկ կինը ասում է իր բարեկամներին. «Ուրախացեք ինձ հետ միասին, քանի որ կորցրած դրամս գտնվեց»։ Հիսուս ավարտում է առակը, նա բացատրում է հավաքվածներին, որ կորած դրամը դա մոլորված մարդն է, որ գտնվեց և ետ վերադարձավ։ Եվ երկնքում Աստծո հրեշտակները կուրախանան նույնիսկ մեկ մեղավորի համար, որը գիտակցում է իր մեղքերը և ապաշխարում։ Այն մարդիկ, ովքեր վատ արարքներ են կատարում և մերժված են բոլորի կողմից, պետք է հիշեն, որ կա մեկը, ով հանամփեր սպասում է նրանց վերադարձին, և ուրախությամբ կիրկը կբացի յուրաքանչյուր մոլորվածի առջև, քանի որ, ինչպես Հիսուսն էր սովորեցնում, Աստծու համար չկա ավելի մեծ երջանկություն, քան մեկ մոլորվածի վերադարձը։